Պարոն Բաբայան, վաղը սպասվում է ընտրություններ, վաղար շաբաթում ինչ սպասումներ ունեք սրա հետ կապված եւ արդյոք վաղար շաբաթը որոշիչ է լինելու նաեւ խորհրդարանական ընտրությունների ընթരാճ։ Գիտեք, նախ մենք չենք մասնակցում այդ ընտրություններին, Հայաստանում տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները միշտ չէ, որ ցուցիչ է կամ շատ անգամ որոշ վերլուծաբաններ ներկայացնում են, որ դա ռեալ պատկերներ են, ապահովում դեպի մեծ ընտրություններ, բայց կարող եմ չհամաձայնվել այդ տեսակետերի հետ, որովհետև խորհրդարանական ընտրությունները իրենց էությամբ, իրենց սխեմատիկ հնարավորություններով եւ ընդհանուր առմամբ կարեւորությամբ իհարկե լրիվ այլ բան են, քան որևէ լոկալ, որևէ համայնքում ընտրություններ։ Իհարկե կարելի է ենթադրություններ անել, որ որոշակի բաներ կարող է այնտեղ արտապատկերվել եւ մենք տեսնենք նույն պատկերները, բայց դες բան չկա, ասեմ ձեզ ավելին, ես վստահ եմ, որ իշխանությունները ամեն ինչ անելու են, որ հաղթեն այդ ընտրություններում, ջանք ու եռանդ չեն խնայելու այդ ուղղությամբ։ Շատերի մոտ կա կարծիք, որ կրկնվելու է Գյումրիի սցենարը, ես կարծում եմ չկա նման բան, Գյումրիի սցենարը դժվար թե այնտեղ կրկնվի, բայց ամենայն դեպս որոշողը մեր ժողովուրդն է, որոշողը վաղաշաբաթ համայնքի բնակչությունն է, իրենք են որոշողը, թե իրենք իրենց վստահությամբ քաղեն տան իշխող խմբակցությանը կամ կուսակցությանը, դա իրենց որոշելիքն է, եթե ոչ, ուրեմն իրենք պետք է արդեն իրենց որոշումները կայացնեն։ Ամենայն դեպս չեմ ուզենա որևէ գնահատականներ տալ, որոշողը մեր երկրում Հայաստանի Հանրապետության քաղաքացին է եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացին պետք է իր ձայնը, իր քվեն տա այն քաղաքական ուժին, այն մարդկանց, ում հետ հույս է կապում։ Հիմա թե ոնց կորոշի վաղաշաբաթի ժողովուրդը, դա ես չեմ կարող ասել, դա կերևա մի քանի օրից։ Այսօր քաղաքական ուժերը ակտիվորեն պատրաստվում են խորհրդարանական ընտրություններին, իսկ դրան դեռ շատ ամիսներ կա, հա, պարոն Բաբայան, այն իրավիճակը, որ մենք այսօր ունենք, եկեղեցու դեմ հարձակում, քաղբանտարկյալների օրորի ավելացում եւ այլն, արդյոք դիմակայելու է երկիրը մինչեւ հաջորդ հերթական ընտրություններ։ Ես ասեմ, որ քաղաքական օրացույցի առումով շատ երկար ժամանակ չի մնացել, հաշվի առնելով, որ շուտով Հայաստանում գլուխ է բարձրացնելու մի հուժկու շարժում, որը ես անվանում եմ Բոդի եւ Բլինչիկի շարժում, այդ շարժումը գրեթե 1 ամիս կպարալիզացնի քաղաքական դաշտը, տարբեր մեծ սուպերմարկետներում տեղի կունենան մարտեր առանց կանոնների, տարբեր ապրանքների եւ զեղչերի համար, սա է մեր իրական սոցիալական եւ քաղաքական օրակարգը լինելու մոտակա ամիսներին, ես կարծում եմ, գուցե շատերին դուր չկա իմ ասածը, բայց դա մեր կյանքի իրականությունն է։ Փետրվար ամսից արդեն բնական է նոր կսկսվի, կարելի ասել, իրականում նախընտրական քարոզարշավը, իսկ դրան մնացել են հաշված օրեր։ Հետևաբար այդքան էլ ժամանակավրեպ չի նախապատրաստական աշխատանքները եւ այն ինչ արվում է։ Ինչ վերաբերվում է քաղաքական գնահատականին, թե Հայաստանը ինչին կդիմանա, ինչին չի դիմանա, դա էլ կարծում եմ պետք չի չափազանց այդպես ռադիկալ նայել այդ հարցերին։ Հայաստանը վերջի 35 տարիներին շատ բաների է դիմացել եւ պետք չի այդքան վատատես լինել։ Ես վստահ եմ, որ 26 թվականին ընտրություններին լինելու են նոր ինչ-որ, հա, իրադարձություններ, նոր ուժեր կարող անցնեն խորհրդարան եւ պետք չի այդքան վատատես լինել, որ ամեն ինչ այդքան վատ է։ Ինչ վերաբերվում է ընդհանուր քաղաքական իրավիճակին, իհարկե Հայաստանը այսօր գտնվում է լարված, պառակտված, իրեն կորցրած վիճակում։ Օդում կախված է այդ լարումը, օդում կախված է անհանդուրժողականությունը եւ կարծում եմ կակրաս ասում են լավ առիթ է 26 թվականին պետք է այդ լարումը թուլացնել, պետք է ձևավորել նոր քաղաքական դաշտ, պետք է ձևավորել նոր ուրեմն մոտեցում, որպեսզի վերջ տանք մեր հասարակության պառակտումներին, այլ կարողանանք համախմբել եւ հանուն Հայաստանի ապագայի եւ լավ ապագայի կարողանանք իրոք այնպիսի քայլեր ձեռնարկենք, որ մեր ժողովրդի կյանքը բարելավի, շարքային քաղաքացին այդ կյանքում իրեն բարելաված կա եւ
կարողանանք իրականացնել նաև մեր խոստումները, որը կտանք։ Բայց մտավախություն չունեք, որ 21 թվականի սցենարն է կրկնվելու եւ մի շարք, այսպես ասած, նոր ձևավորվող քաղաքական ուժեր հայտ են ներկայացնելու, արդյունքում ապահովելով Նիկոլ Փաշինյանի համար, այսպես ասած, փոշիացող ձայներ։ Ես ասեմ, Հայաստանում 26 թվականի ընտրությունները լինելու են աննախադեպ մասնակցության տեսանկյունից, ես վստահ եմ, որ կմասնակցի ամենաքիչը 25-ից 30 քաղաքական ուժ, դա աննախադեպ թիվ է լինելու։ Իհարկե ձեր ասած սցենարն էլ կա, բայց գիտեք, առաջնորդվել նման մտածելակերպով, կարծում եմ դա էլ է սխալ։ Հիմա ամեն ուժ ուզում է իր ուժերը փորձել, մասնակցել եւ հաղթահարել, այդ 4%-անոց արգելքը։ Հիմա ասել թե այդ մարդիկ դիտմամբ են դա անում, որ ինչ-որ մեկին կամ անցած ուժին, որ կանցնի իրանց համար ձայն ապահովել, մի քիչ կարծում եմ քաղաքականապես սխալ է, բայց չեմ էլ բացառում, որ իհարկե կարող է նման բաներ տեղի ունենալ։ Եվ Նիկոլ Փաշինյանը այս օրերին իրականացնում է աղոթքի նախաճաշ կոչվող միջոցառումը եւ ասում, որ սա վկայում է Հայաստանում կրոնի ազատության մասին։ Այն պարագայում, երբ ամենօրյա ռեժիմով թիրախավորված է Հայ Առաքելական Սուրբ եկեղեցին, ինչ կասեք այս դիսոնանսի մասին եւ ի վերջո մենք կարողանալու ենք գոնե վերջին էթենասյոնը պահել։ Հայ Առաքելական եկեղեցին եղել է, կա եւ կլինի հայ ժողովրդի կարևորագույն հոգեվոր սյուներից մեկը եւ կլինի Նիկոլ Փաշինյանը, թե կլինի այլ վարչապետ եւ ինչ քայլեր կձեռնարկեն, ինչ քայլեր չեն ձեռնարկի, Հայ Առաքելական եկեղեցին շատ մեծ 1700-ամյա պատմություն ունի, այդ պատմության մեջ տարբեր բաներ են տեղի ունեցել։ Եվ կաթողիկոսներ են գանկեցարվել, եւ կաթողիկոսներ են հայ ժողովրդի հարցերը լուծել, եւ փրկել, եւ օգնել, եւ պահպանել մեր մշակույթը, լեզուն եւ պատմությունը, շատ բաներ է եղել։ Հիմա սա էլ կանցնի կգնա, բայց դրանով չի ինչ որ ոնց ասեմ, տարանջատվում մեր եկեղեցին, մեր պետությունից կամ հասարակությունից։ Հիմա ուղղակի այս իշխանությունների մոտեցումները բոլորին արդեն հայտնի են, բոլորը արդեն դա պատկերացնում են եւ հասարակություններ բաժանված է երկու մասի, չնայած ասեմ ձեզ, որ ինչ որտեղ շատ արդեն անհետաքրքիր է դառել շատ մարդկանց համար այս հարցներ, որովհետեւ եթե անկեղծ լինենք, արդեն մարդկանց շատ քիչ է հետաքրքրում, թե Նիկոլ Փաշինյանը որտեղ է պատարագի մասնակցում կամ չի մասնակցում եւ որտեղ ինչ հոգեվոր միջոցառում է։ Իսկ ինչ վերաբերում է ձեր նշած միջոցառմանը, ես ինչքան տեղյակ եմ, այդ միջոցառումը հիմք է դրվել Միացյալ Նահանգներում ամեն տարի, եթե չեմ սխալվում, փետրվար ամսին, թե հունվարին ԱՄՆ-ի նախագահները նման միջոցառում են իրականացնում եւ հրավիրում են աշխարհի տարբեր երկրներից եւ հոգեվոր գործիչներ եւ քաղաքական գործիչներ եւ տարբեր հասարակական գործիչներ ողջ աշխարհից։ Դա Միացյալ Նահանգների պետական, այսպես ասած, կազմակերպված միջոցառումներից մեկն է։ Հավանաբար Փաշինյանը դա փորձել է նմանակել ԱՄՆ-ի այդ միջոցառմանը եւ իրականացնել դա արդեն նաեւ Հայաստանում։ Գնահատելու կամ ինչ-որ բան ասելու կարիք կարծում չկա, դա իրենց խնդիրն է, իրենց մոտեցումն է։ Մենք մեր տեսակետները ունենք ամեն ինչի վերաբերյալ, իրենք իրենց տեսակետները ունեն, ամբողջ խնդիրը նրանում է, թե մեր ժողովուրդը որ տեսակետներն է ընտրելու։ Իսկ դրա համար ժամանակ է պետք եւ նաեւ հնարավորություն այդ տեսակետները ներկայացնելու։ Ես վստահ եմ 26 թվականի ընտրություններին մենք կներկայացնենք մեր տեսակետները եւ այդ ժամանակ կտեսնենք ժողովուրդը ում է ընտրում։ Բաբան, խոսեցիք հասարակության հետաքրքրվածության մասին։ Մենք տեսանք, որ Բաքվում, ցմահ դատապարտում են պահանջում ռազմաքաղաքական ղեկավարության մեծ թվով գործիչների, ոմանց նաև 20 տարի ազատազրկում, եւ սա հասարակության արձագանք չգտավ։ Ես ասացի ձեզ, որ եւ ամանորյա տոների մոտեցումը, եւ հասարակական տրամադրությունները, եւ շատ հարցեր ցավոք սրտի տարբերվում են այն ներկայացված գաղափարներից եւ տեսակետներից, որը կա մամուլում եւ սոցցանցերում, բայց կա նաեւ իրականություն, որը լրիվ այլ է։ Եվ այդ այլ իրականության մեջ, այո, մարդիկ
այսօր ավելի շատ մտածում են թոշակների բարձրացման, հիպոթեքների տոկոսների իջեցման, արտասահմանյան հանգստի, բարձր աշխատավարձի, առողջության, իրենց ժամանցը ապահովելու եւ որպես սպառողներ լավ, անվտանգ եւ հանգիստ կյանք ունենալու համար, որովհետեւ մի մոռացեք, որ վերջի տարիներին հայ ժողովուրդը տեսել է այսպես կոչված Թավշյա հեղափոխություն, որը մի ստրես էր ժողովրդի համար, տեսել է պատերազմ 44-օրյա, որը մի այլ կարգի բարդ ողբերգություն եւ ստրես էր, տեսել է COVID, տեսել է տարբեր բաներ, ու դա ընդհանրապես այս 7 տարիների ընթացքում եւ միաժամանակ տեսել է շատ փրկիչների, որոնք Մեսիայի նման եկել են, որ իրենց փրկեն, բայց չեն փրկվել։ Հետևաբար կանխատեսելի էր, որ այդ աստիճան կարող է իջնել մեր հասարակական հետաքրքրությունը կարևորագույն քաղաքական կամ համազգային հարցերի շուրջ։ Հետևաբար զարմանալու բան չկա։ Դա նաև ասեմ ձեզ, որ միայն Հայաստանի համար չէ, նախատեսված կամ Հայաստանում միայն չեն այդպես մտածում, դա ամբողջ աշխարհում է այսօր տենց։ Գլոբալ աշխարհում մարդիկ ցանկանում են անվտանգ կյանք, բարեկեցիկ սոցիալական կյանք, իրենց ընտանիքների, իրենց հարազատների հետ միասին կարողանան իրենց կյանքը վայելել։ Շատ մարդիկ չեն ցանկանում գնալ ռիսկերի, գնալ արկածախնդրությունների, գնալ ինչ-որ հասկանում եք հակասությունների դաշտ մտնել։ Մարդիկ ուզում են հանգիստ ապրել։ Հիմա ինչքանով է այն ուժը, որը ուզում գալ ձևավորել նոր իշխանություն, ընտրություններին հաղթել, բերելու նեգատիվ թե պոզիտիվ ազդակներ։ Ես վստահ եմ, որ հաջողությունը ոչ թե նեգատիվ իրավիճակի ներկայացման մեջ է, որը ցավոք սրտի մեր ընդդիմությունը 7 տարի զբաղված է նույն գործով, այսինքն 7 տարի է մենք ասում ենք վատա, տվեց, ջարդեց, հեռացեց, այս արեց, այդ չի ստացվում։ Այն կողմը գնում է ավելի պոզիտիվ ձևով։ Ասում եմ խաղաղություն են բերելու։ Հիմա մենք պետք է դասեր քաղենք, չէ՞, տարբեր տեղերից եւ նաեւ այն ուժերը, ովքեր ցկտում են, ել եմ կրկնում, ընտրություններում հաջողության հասնեն, այն պետք է հասկանան, որ ինչ է ուզում մեր ժողովուրդը։ Ուզում է, որ դու ասես, որ շատ վատ է, թե ուզում է, որ դու ասես շատ լավ է։ Հիմա ոչ այն է մի բան, ոչ էլ է սա մի բան, որտեվ ամեն ինչ լավ չի, նույնիսկ շատ վատ է, բայց որ դու անդադ այդ վատն ես ասում, մարդիկ սկսում են, գիտեք ոնց, չլսել այլևս, չհետաքրքրվել։ Այդ վատը իրանց վանում է։ Հետևաբար մենք պետքա ոչ թե վատը կամ շատ լավը ասենք, այլ ռեալ կյանքը ցույց տանք։ Ռեալը, որ ամեն ինչ հենց նենց է, ինչպես որ այսօր կա։ Եվ դա լինելու է քաղաքական դաշտի լավագույն թեզերից մեկը, որը կարողանալու է շարժել այն հատվածին, որը մերժում է ընտրությունների մասնակցությունը, որը չի գնում ընտրության, չի հավատում ոչ մեկի, որը, չգիտեմ, ասում է բոլորն էլ նույնն են, այս հատվածը միշտ եղել է։ Եվ ել եմ կրկնում, հաջողությանը հասնելու այն ուժը, ով այդ հատվածին կբերի ուրեմն ընտրությունների օրը ընտրատեղամաս եւ այդ մարդիկ կքվեարկեն։ Այդ ժամանակ տեղի կունենա հասարակական շարժի փոփոխություն։ Եվ վերջին հարց, պարոն Բաբայան, մենք նկատեցինք, որ Սերժ Սարգսյանի 7-ժամյա հարցազրույցից 2 թեմա կար, որ Նիկոլ Փաշինյանը ամենքերբ փորձեց ջրել, նախ այն, որ Նիկոլ Փաշինյանին փոխվարչապետի պաշտոն է առաջարկվել ըստ սվիտասկու, եւ երկրորդը, որ բանակցային, փաստաթղթերի հետ կապված, որ չգիտես ինչու կառավարության այդ սկաները շատ դանդաղ էր աշխատում, հետո Նիկոլ Փաշինյանը բացատրեց, որ ԵԱԿ Մինսկի խումբը կկազմալուծվի, նոր կհրապարակենք, այս 2 թեմաների տողատակերում ինչ կա եւ որն է իրականությունը ձեր գնահատմամբ։ Ես կարծում եմ Սերժ Սարգսյանը ինքը բոլոր հարցերի մասին շատ հանգամանալից խոսել է եւ կարծում եմ մարդիկ, ովքեր հարցեր ունեն, կարող են այդ տեսակրությունները նայել, այնտեղ բավական երկար է եւ շատ հարցերի մասին շատ խորիմաստ պատասխաններ են։ Կարծում եմ ամենաճիշտը կլինի, որ հարցեր ունեցող մարդիկ դա եւս մեկ անգամ նայեն, որպեսզի իրենց հարցերը կարողանան ավելի լավ պատկերացնեն, քան որևէ մեկս կարող է դա մեկնաբանել։ Իսկ ինչ վերաբերվում է Փաշինյանի արձագանքներին, դա պետք է սպասելի լիներ եւ
ինչպես վերջերս ասաց Սերժ Սարգսյանը, կարևոր է, որ խոստում կորզվեց, որ ինքը ինչ-որ բան կհրապարակի վերջո, որտեղ տարիներ շարունակ այդ հարցի շուրջ խոսվում է, որ պետք է հրապարակել այդ պատետները։ Հիմա տեսնենք, դա կլինի լուրջ երևի թե բանավեճի լուրջ թեմա հասարակական եւ քաղաքական դաշտում, կսպասենք, տեսնենք ինչ գնահատականներ կլինի։ Ամենայն դեպս կարծում եմ նախագահի խոսքերին մեկնաբանություն անելու իմաստ չկա, որտեղ ինքը ամեն ինչ ասել է այդ հարցազրույցում։ Շնորհակալ եմ։